Marta Khan, Heta Pauchan, E Marta Khan, Tineri Liaze, Kivarfunavil, Kataraman Arsuncum, Hayastani Harapetuchan, Eflernaya Garabake Harapetuchan, Anvatanguchan, Apahaguma, Artakin Agresez. Zorkheri Marta Khan, Patrastakanuchan, Vichaki Pakpranuma, Paspanuchan, Razmavrakan, Beranayuma, E Masnagitakan, Mutuchuneri Katarela Gurtsunnu, Karkapauchan, Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը Գորիսում տեղակայված առաջին բանակային կորպուսում 2015 թվականին նախատեսվող պաշտպանական քաղաքականության առաջնահերթություններն են գծում։ Ամփոփելով անցած տարին նախարարը խոսել է ձեռբերումների եւ հաջողությունների մասին, անդրադարձել է երկրի պաշտպանության բաղադրիչներին ուսումնական պրոցեսին։ Անցնող տարի նաեւ փորձությունների տարի էր հակառակորդի ագրեսիվ գործողությունները դիվերսիաների փորձերը փաստեցին, որ չեն կարող խոսել խաղաղ սահմանների մասին։ Միևնույն ժամանակ արժանի հակահարվածներ տրվեց ստեղծվեցին ներքին համախմբման միաբանման նախադրյալներ, ընդգծել է Սեյրան Օհանյանը։ Առաջին գծի լարվածությունը կարծես թե թվում էր, թե պետք է ազդի մեր բանակի մարդունակության վրա, բայց հակառակը եղավ։ Այս ամենը անդրադարձավ առաջին ներքին մեր մարտական ոգու բարձրացման, հոգեբանական ընդհանուր մակարդակի, հրամանատար զինվոր հարաբերությունների բարելավման, որոնք արտահայտվեցին նաև հակառակորդի կողմից պարտադրված սադրանքներին արժանի հակառակված կարգ։ Եվ իրականում այդ ընթացքում մենք ոչ թե կորցրեցինք մեր զինվորը, մենք գտանք մեր իրական հերոսներին, հակառակորդին բազմապատիկը պատժեցինք եւ դրանով էլ բարձր պահեցինք եւ բանակի, եւ մեր ժողովրդի արժանապատվությունը, եւ ամենակարևորը նաեւ ներքին համախմբման միաբանման նախադրյալներ ստեղծվեցին։ 2015 թվականի պաշտպանական համակարգի հրամանատարական եւ կառավարման բոլոր մակարդակներում կներդրվի հրամանատարում առաջադրանքով ղեկավարման հայեցակարգը։ Այն նպատակաուղված է ենթականների նախաձեռնողականության մակարդակի բարձրացմանը, նրանց ազատությանը որոշում ներկայացնելու հարցում։ Պաշտպանության նախարարն ընդգծել է փոքր ստորաբաժանումների, գումարտակի եւ աշտի հրամանատարները պետք է ինքնուրույն մշակեն կանխարգելելու պլաններ, ուսումնասիրելով հակառակորդի թույլ եւ ուժեղ կողմերը։ Շարունակել կազմակերպել ղեկավարման համակարգում միջոցառումների շրթայական կարգով վերևից ներքև լիարժեք փոխանցման, յուրաքանչյուր օղակում դիմակ փոխլրացման, փոխհամակցման, ռեսուրսների բազմապատկման, անձնական պատասխանատվության, առավելապես ինքնուրույն համարձակ որոշումներով ճիշտ ստույգ աշխատանքի իրականացման, վերջնական արդյունքի հասցնելու սկզբունքով, ժամանակների, պետերին պարտավորեցնելով թույլ օղակների հայտնաբերմամբ, դրանք հետևողական և խստորեն վերահսկման, մեթոդապես ճիշտ օգնության և որոշ հաղթումների նկատմամբ հանդուրժողականության ցուցաբերմամբ, հիմնական ջանքերը վաշտ մարդկանց օղակում կենտրոնացման, հասնել նրանց առջև ծառացած խնդիրների արդյունավետ կատարմանը և զինված ուժերի արատավոր երևույթների վերացման։ Սեյրան Օհանյանը նաև գերատեսչական պարգևներ է հանձնել ծառայության ընթացքում աչքի ընկած զինծառայողների, հրամանատարների, տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարների, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների։ Հասարակական կազմակերպության կատարած յուրաքանչյուր միջոցառում, որը իրականանում է պաշտպանության նախարարության և մայր աթոռի հետ համատեղ, այն գնահատվեց պաշտպանության նախարարի կողմից։ Անչափ շնորհակալ ենք դրա համար Սեյրան Օհանյանին։ Այսօր բավականին սպա էր և դարձյալ քաղաքական գործիչներ արժանացան պարգևների, որոնց շնորհավորում եմ, որոնք երևի թե իրենք էլ ստացան իրենց արժանի գնահատական աշխատանքի, դա շատ հաճելի պահ է, երբ ստանում ես աշխատանքի գնահատականի արդյունք։